Քանի տոննա է տարողից մոլում։ Մամ սկսպարս թե կողքը, կա, 600 տոննա։ Եկու պայս տիրարդ, իրեք 100 տոննա է կարտի պայստավորում։ 15 տարի կարտոֆիլի մշակմամբ զբաղվող ֆերմերն իր բերքը հիմնականում Հայաստանում եւ Վրաստանում է իրացնում։ Մի քանի տեսակի կարտոֆիլ է մշակում, ստանում է մոտ 600 տոննա բերք։ Կարտոֆիլի մշակման գործարանի հիմնումից ֆերմերը մեծ սպասելիքներ ունի։ Եթե գինը ձեր տա, ուրեմն հնարավոր է ցանկատարածություններ շատ ծնենք, իսկ եթե հնարավորություն չեղավ գինը չհամապատասխանեց ինքնարժեքին, ուրեմն երևի քիչ կցանենք։ Իր տեսակի մեջ աշխարի խոշոր 5 ընկերություններից մեկը FarmFreeTest-ը մտադիր է Շիրակի մարզում կարտոֆիլի մշակման արտադրամա ստեղծել։ Ընկերության ներկայացուցիչը զննեց կարտոֆիլի տեսակները, ստուգեց որակը։ There are potato growers, there is land of it. Աճեցնողը կա, հողը կա, ջուրը կա, բայց դեռևս վերջնական եզրակացություն տալու համար մի քիչ շուտ է։ Շիրակի մարզի ցանկատարածությունները ծովի մակարդակից 1400-ից 2000 մետր բարձր են եւ կարտոֆիլագործությամբ զբաղվելու համար նպաստավոր։ Մեր մարզում մենք միջին հաշվով ունենք 4000-ից 4500 հեկտար կարտոֆիլի բարձրորակ ցանկատարածություններ եւ տարեկան միջին ապահովում է մոտ 100-ից 110000 տոննա համախառը բերք։ Շվեյցարահայ գործարար Վարդան Սերմակյանը պատրաստ է ներդրումներ անել։ Արտադրանքի ստեղծման ամբողջ ընթացքի մասին կհոգա հոլանդական ընկերությունը։ Քննարկումները շարունակվում են։ Ֆերմերների ներդրողի ու արտադրողի համաձայնության դեպքում ֆրիի, կարտոֆիլի փոշու կամ չիպսերի տուփերի վրա շուտով կտեսնենք արտադրված է Շիրակի մարզում պիտակը։ Նազել Ելբակյան, Արթուր Մարկարյան, ժամը լրատվական։